Հարգելի զանգվածային լրատվության միջոցներ, ողջունում եմ։ Այսօր հունիսի 7-ին մեր երկրում Հայաստանի Հանրապետությունում իրականացվում են Ազգային ժողովի համամասնական ընտրություններ։ Այս ընտրությունները հերթական կամ սովորական չեն, սրանք ճակատագրական են։ Եվ մենք բնականաբար առավոտյան 07:00-ից բուռն ընթացքի մեջ ենք գտնվում։ Եթե ձեզ թվում է ընտրական գործընթացը բնականոն եւ հավասար է, ձեզ դա ընդամենը թվում է։ Ցավոք սրտի արդեն ունենք հարյուրավոր խախտումներ արձանագրած։ Ասեմ ավելին, մենք աշխատանքները սկսել ենք երեկվանից, ինչպես ես խոստացել էի, ողջ իմ փորձառությունը անձնական եւ մեր հզոր կոլեկտիվի ու գործընկերների ներ ենք դրել հսկայական համակարգ ստեղծելու եւ ընտրական գործընթացի արդարությունը, հավասարությունը, թափանցիկությունը եւ ուղղակիությունը մաքսիմալ ապահովելու նպատակով։ Ժողովուրդ ջան, այս պահի դրության առաջին նորությունը, որ պետք է ձեզ տեղեկացնեմ, մենք վերահսկում ենք մասնակցելիություն ու մասնակցելիությունը տալիս ենք ամբողջ 2005 ընտրատեղամասերի մակարդակով։ Այսինքն Կենտրոնական ընտրական հանձնաժողովը տալու է 3 ժամը մեկ պարբերականությամբ մասնակցելիության թիվ, մենք Ուժեղ Հայաստան դաշինքի անունից տալու ենք 2 ժամը մեկ պարբերականությամբ մասնակցության թվաքանակ։ Ասեմ, մասնակցությունը այս ժամի համար բավականին ոգևորիչ է։ Սա նշանակում է, որ մեր քաղաքացիները շատ շահագրգռված են իրենց ճակատագրով եւ գնում են այս ուղղակի քվեն Հայաստանի ապահով ու ուժեղ ապագայի համար տալու։ Այս պահի դրությամբ ունենք 1800, կներեք, 187 917 թվաքանակ մասնակցելիությամբ, սա 20 րոպե առաջվա տվյալ է եւ բնականաբար 2 ժամը մեկ պարբերականությամբ թարմացնելու ենք եւ ես ձեզ հետ կապի մեջ կլինեմ, բայց հիմա կուզեի նաեւ մեր խախտումների մասին խոսել։ Իսկ խախտումները էական են ու թե բովանդակային, թե տեխնիկական առումով եւ մի բանի մասին են վկայակոչում, որ որոշ քաղաքական ուժեր անվստահություն ունեն իրենց հաղթանակի վրա, ու ինչը ավելի վտանգավոր է, փորձում են քաղաքացու կամքի վրա միջամտություն թույլ տալ։ Մեր առաքելությունն է հնարավորինս ապահովել, որ մարդիկ հնարավորություն ունենան արդար քվեարկության։ Հիմա սկսենք առավոտից։ Առավոտյան ժամը 07:00-ից մի շարք ընտրատեղամասերում արգելում են մեր վստահված անձանց մուտքը, որոշ տեղերում դա բովանդակային ու տեխնիկական խնդիր ուներ, նախ իրազեկեմ, եթե նման խնդիր էլի ծագի, ընտրական օրենսգիրք, սահմանադրական օրենքը թույլ է տալիս յուրաքանչյուր քաղաքական ուժի ընտրությունների մասնակցող ունենալ երկուական ներկայացուցիչ ընտրատեղամասերում։ Այնուհետև ունեցանք բազմաթիվ ահազանգեր, որ տեխնիկական սարքերը չեն աշխատում պատշաճ կերպով, այսինքն որոշ տեղեր լուսանջատումներ արդեն իսկ արձանագրվել են ու վերականգնվել են, բայց որոշ ընտրատեղամասերում լույսը սարքի, որը պետք է վառվի, իսկ լույսը, երբ որ դուք մոտենում եք, մատնահետք եք տալի, անձը հաստատող փաստաթուղթ եք ներկայացնում, երեք տեսակի լույս կարող է ցույց տալ՝ կանաչ, դեղին եւ կարմիր։ Ըստ դրա էլ արդեն հանձնաժողովը հետագա ընթացքը տանում է։ Որոշ ընտրատեղամասերով սարքի վրայի լույսը չի աշխատել, ինչը մեզ լրջագույն մտահոգության տեղիք է տալիս։ Արդյոք սարքի հետ կապված աշխատանքներին կողմնակի միջամտություն տեղի չի ունեցել եւ բնականաբար, եթե մեծ ծավալը մեծանա, մենք սրանք հետագայում փորձաքննության առարկա ենք դարձնելու։ Հաջորդ ընտրախախտումը, հաջորդը ընդհանրապես լրջագույն բովանդակության վրա ազդեցություն ունեցող խախտում կարող է հանդիսանալ։ Ահազանգեր ունենք, ինչը արդեն արձանագրվել է, որոշ ընտրատեղամասերում սարքերի տրված կենտրոնի, կտրոնի վրայի թիվը ընտրողի չի համապատասխանում ցուցակներում առկա իր թվին։ Այս երկուսը պետք է սինխրոնիզացված լինեն ու թվերի անճշտությունը լրջագույն հետևանքներ կարող է ունենալ եւ մեզ այս պահի դրությամբ տալիս է մտահոգություն, որ հնարավոր է էլի կողմնակի արհեստական միջամտություն ընտրական գործընթացի վրա։ Հիմա ես ավելի տեսանյութեր, որոնք ահազանգման ենթակա են, կներկայացնեմ ձեզ։ Տեխնիկական մի շարք այլ խնդիրներ են եւս տեղի ունեցել, ինչպիսին օրինակ ծրարներն են, եւ երեկվանից մենք ահազանգեր ենք ստանում, որ կոնկրետ երրորդ քվեաթերթիկը ունենում է խոտանված տեսք, կողքից պատռվածքներ, ճմրթված վիճակ, տպագրական հետքեր։ Այս բոլոր դեպքերի հետքերով բնականաբար կրկին արձանագրումներ ու ահազանգեր ենք իրականացնում, բայց առավոտվանից մեկ այլ լրջագույն մտահոգություն է ծրարների որակը։ Ընտրողին, երբ մտնում է քվեարկության, տրամադրվում են 1-ից 18 քվեաթերթիկները տրցակով եւ ծրար, որի մեջ ընտրողը պետք է մտնի քվեախույզ, ընտրի այս քվեաթերթիկներից մեկը եւ տեղադրի ծրարի մեջ։ Այս ծրարները որոշակիորեն անորակ են, իրենք թափանցիկ են եւ բնականաբար ընտրողի գաղտնիության իրավունքը խախտում են, այսինքն մարդը դուրս է գալիս ծրարի մեջ տեղադրված քվեաթերթիկով, տակից երևում է համարը, թե որ քվեաթերթիկն է մարդը վերցրել։ Սա ահազանգի տեղիք է տալիս եւ հարգելի հայրենակիցներ, փորձեք մի փոքր, եթե հնարավոր է, թաքցրած կողմով մոտեցնել, որովհետեւ այս պայդրությամբ բնականաբար ծրարների որակի խնդիր այլևս չենք կարող լուծել։ Հիմա բովանդակային խնդիրներին ասեմ։ Նաև կային որոշ ընտրատեղամասերում, ասեմ ավելին, երեկ երեկոյան մոտավորապես հարյուրավոր տեխնիկական խախտումներ են արձանագրվել կահավորման հետ կապված։ Օրինակ, առկա են լրացուցիչ տեսախցիկներ, ու ինչպես ես խոստացել էի, այդ տեսախցիկները ապահովել ենք, որ զմրսվեն, փակցվեն, որպեսզի լրացուցիչ վերահսկողության հնարավորություն ընտրողների կամքի վրա չլինի։ Ես, եթե տեղյակ եք, եթե տեղյակ չեք, նորից ահազանգեմ, ահազանգեր էի ստացել, որ մարդկանց ասում են, որ գաղտնի տեսախցիկներով վերահսկելու են, թե ում է մարդ ընտրում, եւ ես ու մեր քաղաքական ուժը խոսք էր տվել, որ ապահովելու է մարդկանց ընտրական իրավունքի գաղտնիությունը։ Հետևապես մեր խոսքին հավատարիմ մնալով, մեզ հարիր ձևով ստուգել ենք լրացուցիչ տեսախցիկ առկա չի լինելու ընտրատեղամասերում, ինչ էլ կա, բոլորը փակցված ու զմրսված են։ Սա մեկ։ Երկրորդը, մենք ահազանգ էինք ստացել, որ մարդկանց ստիպում են քվեաթերթիկ դուրս բերել, մասնավորապես մեր քվեաթերթիկները, որպեսզի ցույց տա, որ քաղաքացին մեզ չի ընտրել։ Հիմա ունենք արձանագրված նման դեպք ու ահազանգեր, որ մարդիկ իրենց հետ դուրս են բերել, եւ հիմա ցույց կտամ նման օրինակ։ Խնդրում եմ, ընթացքում ես հիմա տեսանյութեր կհրապարակեմ եւ այս տեսանյութերում դուք կտեսնեք անթույլատրելի բովանդակային խախտումներ։ Տեսեք, ընտրատեղամասն է, քաղաքացին ընտրողը դուրս է գալիս, մոտենում է, արձանագրումը արդեն կա։ Կողքի աղբարկղն է։